Վով, ես պետք է թռնեմ Մոսկվա, բայց այն փաստաբանը ասում է. Բարթացնում է։ Դեռ ամբողջովին մեր հարցերը օրենքի չենք լուծել։ Պիտի թռնեմ անկախ ամեն ինչից։ Ես էլ չեմ դիմանում, Վով, պիտի հասնեմ աղբյուրս։ Վերջ։ Թռավ արա, հոնս ավել թռել ավելիցս։ Տարիներ առաջ ես պատահմամբ ամուսնուս հասցրել եմ մահվան, որի մասին նաև գիտեր Լեռնան։ Ու այդ փաստից օգտվելով իր գործած հանցագործությունը բարդել է եղբորս վրա։ Ինչքան էլ սառան մտածի, որ մարդասպան է, մեկը չխեղտելու եմ այդ ճիճու։ Դու արդեն զղջում ես, որ քո սրտի տակ իր երախու սիրտն է բաբախում։ Դու դրան երևի շուտով տեսնես։ Ինչ, էդ ոնց։ Կան մարդիկ, որ իրանց երեխու համար չեն անում են, ինչ դու ես իմ համար անում։ Եթե իմանայիր ինչ եմ արել, ինչ ա եղել տարիներ առաջ, երբ դեռ նոր էինք ծանոթացել, կշարունակեիր իմ մասին ես կարծիքին լինել։ Չեմ ուզում նրանից երեխա ունենամ։ Դենց մի ասա, սրանք քո խոսքերը չեն։ Չեմ ուզում։ Ես ասա։ Անհասցե ծնվածները, այսօր Armenia TV-ի եթերում։